Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի և Սյունիքի մարզային վարչությունների ծառայողները օպերատիվ տեղեկությունն իրացրել են մարտի 16-ին։ Ըստ տվյալների, օտարերկրացի 41-ամյա տղամարդը Մեղրի-Կապան ճանապարհից իրացնելու նպատակով վերցրել էր 40-ամյա համերկրացու միջոցով մաքսանենգ ճանապարհով Հայաստան տեղափոխված առանձնապես խոշոր չափերի մեթամֆետամին և հերոին տեսակի թմրամիջոցներով փաթեթներ։ 41-ամյա օտարերկրացին Կապանում հայտնաբերվել, ձերբակալվել և ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվել է քրեական ոստիկանության Սյունիքի մարզային վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում կատարված խուզարկությամբ մեքենայում հայտնաբերվել են 3 կիլոգրամից ավելի քաշով մեթամֆետամինով 3 փաթեթ, 1 կիլոգրամից ավելի հերոինով փաթեթ, ինչպես նաև 34 դեղահաբ։ 41-ամյա տղամարդը կալանավորվել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում։ Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։